Ցավոք, Սրտի Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ունենալ սովետական տիպի դատախազության դատախազական մոտեցում, որ բոլորին պետք է ձերբակալել, բոլորին պետք է կալանքի տակ պահել, որովհետև բոլոր մարդիկ հանցագործ են կամ պոտենցիալ հանցագործ են։ Այս մոտեցումը ցավոք Սրտի չի փոփոխվում, հույս կար, որ անցած տարի կփոխվի, դրանից առաջ հույս կար, որ մի քանի տարի առաջ կփոխվի, ու անընդհատ այդ հույսը կա, շարունակում է այդ հույսը մնալ, որ միգուցե վաղը կունենանք ավելի լավ քրեա պատժողական համակարգ, այսինքն որպեսզի մարդու միջդատական կալանքը կամ դատաքննության ժամանակ կալանքը չլինի ինքնանպատակ։ Հենց որ հանցագործությունը մի քիչ ծանր է, մի քիչ ոչ ստանդարտ, միանգամից կալանավորենք։